Ողջույն։ Ընդամենը 2 օրից լրանում է 44-օրյա պատերազմի մեկնարկի մեկամյակը։ Բազմաթիվ անգամ հիմնավորվել է, որ պատերազմը կարող էր տեղի չունենալ, եթե ունենայինք նորմալ, դիվանագետ, ադեկվատ ղեկավարություն։ 44-օրյա պատերազմը, եթե սանձազերծվել էր, կարող էինք հաղթել կամ կարող էինք առնվազն նման խայտառակ ձևով չպարտվել, կամ եթե ուզած-չուզած պետք է զիջեինք, այդքան զոհ կարող էինք չունենալ։ Բազմից ապացուցվել է, որ 44-օրյա պատերազմի ընթացքում մի քանի անգամ առաջարկ է արվել Փաշինյանին դադարեցնել պատերազմը, բայց մերժում է ստացվել։ Փաշինյանին հարցնում էին, ինչու ես մերժել, ասում էր, որ չասեն, դավաճանեմ։ Այսօր հերթական հարվածը ստացանք։ Իլհամ Ալիևն ասում է, որ պատերազմի 10-րդ օրը առաջարկներ են ներկայացվել Նիկոլ Փաշինյանին, որոնք ընդունելու դեպքում պարտությունը այդքան ստորացուցիչ չէր լինի։ Հազարավոր զինվորականներ ողջ կմնային։ Ու միայն այն ժամանակ, երբ Ադրբեջանը Շուշին գրավել էր, միայն այդ ժամանակ Փաշինյանը պատերազմը դադարեցնելու առաջարկը ընդունում է։ Ես չեմ, դուք եք։ Հիմա սա ի՞նչ է։ Եթե ոչ ծրագրված ու լավ պլանավորած պարտություն։ Ալևին հակված չենք հավատալու, բայց նա շրջանառում է Պուտինի անունը։ Իսկ մենք գիտենք, որ Պուտինը նման առաջարկներ արել է ոչ մեկ անգամ։ Փաստորեն Նիկոլ Փաշինյանի նպատակը փաստացի եղել է մինչև Շուշի ներառյալ ամեն ինչ հանձնելը։ Հակառակ պարագայում այդ ինչպես եղավ, որ մարդը չի համաձայնել, քանի դեռ չեն մտել Շուշի։ Ես լրագրողս կարող եմ մտածել, որ հենց տենց էլ պլանավորել էին ինքն ու Ալիևը։ Կարծում եմ կարող են։ Կարող եմ, քանի ինձ սպառիչ ու համոզիչ չի ապացուցվել հակառակը, հակառակի ապացույցներ չկան, իսկ դավաճանության մասին տեղեկությունները գնալով համոզիչ են դառնում։ Իշխանությունը պարտավոր է հրատապ կարգով պատասխանել մի շարք հարցերի։ Եղել է արդյոք Պուտինի և Ալիևի կողմից առաջարկ կանգնեցնել պատերազմը 2020 թվականի հոկտեմբերի 7-ին։ Ինչ պայմաններ են առաջ քաշվել։ Ինչ վիճակում են այդ ժամանակ եղել մեր զինված ուժերը։ Արդյոք այնքան բավարար ուժ են ունեցել, որ մերժենք Պուտին-Ալիև առաջարկը։ Հոկտեմբերի 7-ին որքան զոհու վիրավոր են ունեցել, որքան տարածքային կորուստ են ունեցել այդ օրվա դրությամբ։ Օրինակ, Հադրութը հանձնված է եղել թե ոչ։ Սրանք պարտադիր պատասխանի ենթակա հարցեր են։ Ուզում եմ իմանալ, իմ ընկեր Արամը և Արսենը, Գեղամի տղա Աբգարը, մեր տղերքը զոհվեցին, որովհետև Նիկոլը խոսք էր տվել, որ թուրքը կմտնի Շուշի։ Եթե նպատակը դա էր, զորով ամեն գնով Շուշին հանձնելն էր, թո դա անեիր առանց այդքան մարդու վարի տալու։ Ու մի մոռացեք, որ մենք ոչ միայն Շուշի, Հադրութ ենք կորցրել, մենք դրանից հետո կորցրեցինք տարածքներ Վարդենիցից, Շորժայինն են Տիրանում, Կովսական, Սանասար, Շուռնուխ, Գորիս Կապան ճանապարհը։ Դադարեցնելու առաջարկը եղել է պատերազմի 10-րդ օրը։ Պատերազմը ավարտվել է դրանից 34 օր անց, 34 մահաբեր օր։ Ես ուզում եմ իմանալ, այդ չդադարեցնելը ինչ է արժեցել մեզ համար։ Եթե այդպիսի առաջարկ է եղել, ում հետ է քննարկել Փաշինյանը, և ինչ պատճառաբանությամբ է որոշում կայացվել չընդունել պատերազմը կանգնեցնելու առաջարկը։ Ուզում եմ իմանալ, գլխավոր շտաբը ինչ դիրքորոշում է ունեցել։ Արծրունի նման ասել է հաղթելու ենք, թե ասել է հակաօդայինը շարքից հելած է, կապը կորած է, դժվար թե սենց երկար ձգենք, քաղաքական որոշում տվեք։ Գլխավոր շտաբի պետը արդեն հայտնել էր, որ ասել է. «Մեջ բերում եմ, 2-3 օրվա ընթացքում անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել պատերազմը կանգնեցնելու համար, հակառակ դեպքում այս ինտենսիվությամբ վարվող մարտական գործողությունների պարագայում մեր ռեսուրսները սեղմ ժառկետներում կսպառվեն, և յուրաքանչյուր հաջորդ օրերի ընթացքում ունենալու ենք բանակցային գործընթացի համար ավելի ոչ բարենպաստ պայմաններ»։ Իմ հասկանալով, եթե այսպիսի բան է զեկուցում գլխավոր զինվորականը, կամ նրա ասածին պետք է վստահես ու քո անելիքը անես, կամ պետք է նրան անմիջապես հեռացնես ու բերես նշանակես մեկին, ով կարող է անել այն, ինչ հանձնարարում ես։ Ստացվում է, Օնիկ Գասպարյանի հորդորներին չես հետևել, քոնն ես առաջ տարել, բայց նույն Օնիկի ղեկավարությամբ, ով վստահ է եղել, որ իր ռեսուրսները սեղմ ժապկետներում սպառվելու են։
Բա ես էլ դա եմ ասում։ Իսկ կարող է Նիկոլի նպատակն էլ հենց դա էր, որ ռեսուրսները սպարվեն ու օրինակ թշնամին շուշի մտնի։ Հարցնում եմ ձեզ։ Եթե այս հարցերին ողջամիտ հասկանալի պատասխան չտրվի, ուրեմն հերթական անգամ ապացուցվում է, որ այս ամենը իրոք ծրագրավորված պարտություն է եղել։ Այն է դավաճանություն։ Չէ որ Նիկոլն ինքը ասում էր. Չեմ դադարեցրել, որ չասեն դավաճան։ Իսկ որ երեխեքը գնում էին մսաղացի մեջ, ու դու դա գիտակցում էիր, դավաճանել ո՞նց է լինում։ Փաշինյանը ֆռացնելու սովորություն ունի։ Մենք ականատես ենք եղել դեպքերի, երբ Փաշինյանը ստում է հանդիպումների, բաների շուրջ, որոնց բոլորս ենք ականատես եղել։ Բայց ոչ, ճշմարտությունը բացահայտվելու է։ Ես բոլորովին չեմ կարծում, որ այդ ճշմարտությունը բացահայտելու է այս իշխանության ներկայացուցիչ Քոչարյան Անդոնի հանձնաժողովը։ Ոչ ու ոչ, ճշմարտությունը չի կարող բացահայտվել, քան դեռ սրանք են իշխանության ղեկին, քանի դեռ ամեն ինչ թաքցնում են։ Իսկ ով գիտի մանրամասները լռում է։ Բայց քանի դեռ ճշմարտությունը չի բացահայտվել, մեր երկրում կրքերը չեն հանդարտվելու։ Ես կարծում եմ, որպեսզի ճշմարտությունը իմանանք, պետք է հեռացնել այս իշխանությանը։ Վայրկյան առաջ դա է հուշում պարզ ճշմարտությունը։ Հայաստան դաշինքը պատերազմի մեկնարկի նախորեին սեպտեմբերի 26-ին ժամը 18:30-ին երթ է իրականացնում դեպի Եռաբլուր, ջահերով երթ։ Դաշինքը հայտարարություն է տարածել, որ պետք է երթով ցույց տալ թշնամուն, որ հայը չի հանձնվել։ Այս նոր բացահայտումների ֆոնին երթը նոր իմաստ է ստանում։ Մենք պետք է հիմա էլ ցույց տանք նաև Հայաստանի իշխանության ղեկը զավթացնելին, որ պատասխան են տալու այս աղետի համար։ Կա ինչ-որ բան, որի շուրջ կարող ենք միավորվել։ Առաջ ասում ենք Ղարաբաղն է, պարզվեց Ղարաբաղը չէ, որովհետև Ղարաբաղի կորուստը շատ թեթև տարանք։ Բայց այս նվաստացումը պետք է ազգը համախմբի ու հանի ճշմարտությունը ջրի երես։ Այլապես հնարավոր չէ ուղակի ապրել հայրենիքում։ Կարճ ասած, 44-օրյա պատերազմը կարող էր լինել 10-օրյա։ Սրանք զորով հանձնեցին ու շարունակում են Հայաստանը թշնամուն նվիրելու քաղաքականությունը։ Եթե այս ամենն էլ պետք է հանդուրժես, եթե այս ամենը պետք է նայես որպես սովորական լուր, ուրեմն բան չունեմ էլ ասելու։ Ես գնալու եմ երթին։ Կիրակի օրը մեկ մարդու պես հավաքվելու ենք Գարեգին Նժդեհի հրապարակում և երթով շարժվենք դեպի Եռաբլուր։ Սա արժանապատվության պայքար է ու պետք է ապացուցել, որ ունենք արժանապատվություն։